Արդյոք ողջույն, բոլորին ողջույն։ Ստոպ։ Ստոպ։ Գարջան, ես ո՞նց ես դուրս գալիս։ Երկու ամիսա եթերում չես եղել, մարդիկ սպասում են քեզ, ավելի ցես չող ու յուրահատուկ մուտք էին ուզում։ Մարդիկ տենց են բան, տենց բաներ են ուզում։ Չող հիմա ինչ անպայման, որ ամբողջ դալիճը, օրինակ իմ պլակատերով գորա գարիկ։ Կամ օրինակ ասենք, չգիտեմ, կրկեսից ինչ-որ արտիստներ անցնեն։ Կամ ինչ Էրիկ անպայման օրինակ պետքա դուրս գա երկի բարի գալուց, օ իմ գարիկ։ Բարի գալուց օ մե գարիկ։ Կամ օրինակ պետքա հրավարություն լինի եւ կարծիքներ բոլորը ստացել, այո գարիկ։ Չայ ախպեր, մենք համես մարդիկ ենք, այս բաներ չենք սիրում։ Մենք ուղղակի ասում ենք՝ բարի գալուց, լավ երեկո։ Բարի գալուց։